Ինձ չի հետաքրքրում հիմա Վարդգեսը ինչ կարգավիճակով կամ ինչ իրավունքով այդ տանը ապրում։ Ես իմ տունն եմ գնում։ Ու ես չեմ թողնի, որ ինձանից խլեն այն, ինչ իմնա։ Վարդգեսը չէ, ով ուզում է լինի։ Դու մտածում ես, եթե դու գնաս գյուղ, չլսես խորենի մասին, չմտածես իրա մասին, դու զգացմունքդ թաղելու ես։ Սա չեմ դիմանալու խորեին ամեն ինչ պատմելու եմ կասկածելու մասին ամբելի։ Մելիք, ես չեմ ուզում, որ սխալվես, Մելիք։ Այս անգամ արդեն ոչ մի սխալ չի լինի։